փորձել եք նայել որբ երեխային, նրա աչքերի անշուք հայացքին, ինչքան բողոք կա նրա խոր սրտում, էլ ոչ մի սիրո տաղեր չի լսվում։ Ծնված օրվանից լքեցին նրան սերը, կարոտը, հավատը, հույսը, չէ, չես հասկանա սրտի մորմոքը, միայն երազն է սրբում արցունք։ Արցունքն այտերին սարել է կրկին, մեկ է չենց փոփի նրան էլ ոչինչ։ Սրտից են կախվել ցավի պարաններ, որ պիտի կապվեին մոր ու իր միջև։ Լքել է նրան ողջ տիեզերքը, նա մենակ պիտի հարթի իր եսը։ Ինչու ես լքում քո երեխային, դու ցնորամիտ իբրև մայր սրբին։ Եթե դու պիտի լքես զավակիդ, ինչու ես կրում նրան քո կրծքին, ապա տակացնում դու քո արգանդում, ինչու ես նորից պաղ ջրով դաղում։ Լսեք, դուք մայրեր, անգութ էակներ, անեղ փողրիկին լքող ծնողներ, ամոթով եմ այս բառերը ասել, մայրերը միշտ էլ սուրբ են մնացել, մի դարձրեք զոհ անմեղ փոքրիկին, ձեր այդ արարքը արժանիք չունի, և ոչ ներումի, ոչ էլ խղճանքի։